Ռաֆ ջան, մինչև պատմությունը պատմելը խնդրում եմ մի հատ էս պիջակս հանեմ էլի։ Դու ուզում ես Որտեվ- սիրուն այստեղ կախեմ կամոջան։ Կարամ ստել մենա մեռեմ։ Ահա։ Ստեղ ես այսպես կարամ վիշիլկի պես ես կանգնեմ։ Չէ, չէ, արի բան եմ պատմում։ Կամո Սերենյանի վիշիլկին Ռաֆայել Յարմիսյանը ես կանգնում։ Էս դրեմ ստեղ կամոջան, պես լավն է։ Ուրեմն հետաքրքիր պատմություն եմ պատմում։ 5 տարի առաջ երևի կամ 6, մի 20-25 օր մնացել եմ Ամերիկա, արդեն մի երկու օրից հետ պիտի գամ, ասի գնամ դե նվերներ առնեմ։ Հիմա խանութն եմ, ոչ նվերներն առել եմ, մի բան էլ մորս եմ ուզում նվեր առնեմ։ Հա, հիմա նայում եմ, այնտեղ էլ ստեզ նման չի, S, M, L, 10, 12, 14, հիմա չգիտեմ, այդ 14-ը L-ն ա, թե M-ն ա։ M-ն ա։ Հա, դե հայ ճակատին գրած ա, չէ՞ որ հայ ա, հա, հայ կին նայում ա բան, գնացի ասի, բարև ձեզ, ասի, մորքուր ջան, ասեց, բարև ձեզ։ Այդ բարևից արդեն հասկացա, որ պարսկահայ ա, ասի, կներեք, ասի, ձեր size-ը ո՞րն ա, ձեր ռազմերը ո՞րն ա, համ ռուսերեն ասի, համ անգլերեն, բացի հայերենից։ Ասի, ձեր size-ը ո՞րն ա, դե իրանց բանով։ Ասեց, տղա ջան, ասեց, իմ size-ը կեղնի 12, 14, մամիդ համար ես ուզում, ասի, հա։ Ասեց, պես չէ, 14։ Հիմա եկա ընկերոջս հետ եմ, մեկ էլ ես կին եմ ֆրաս-ֆրաս եկա, նեղություն, մի մեկ բան հարցնեմ, ասեցի, ասեք, դուք Կամո Մնացականյանն եք։ Ասի, մորքուր ջան, ասի, Մնացականյան չեմ, բայց Կամոն եմ։ Եթե չեմ սխալվում, դու դուդուկ եք խփում։ Ասի, չէ, դոն եմ փչում։ Այդ ընկերս փախավ, որ ասի, չէ, չէ, որ դոն եմ փչում։ Փչում։ Հետո ես մի քանի տեղ պատմեցի, ինձ բացատրի, որ նվագելուն խփել են ասում։ Կարող ասել պիանո ես խփում։ Պիանո ես խփում։ Պարոն Ռաֆայել։ Ավելի շատ որտեղ ես համերգներ եղել։ Միացյալ Նահանգներում, Պարսկաստան, Լիբանան, Եվրոպա։ Պարսկաստան էլ եմ եղել, Լիբանան էլ եմ եղել, Միացյալ Նահանգներ էլ, Ռուսաստանի Ռուսաստանը մեր բայց ամենահեռավոր տարածությունը ու երևի ամենաշատը մեր հայ արտիստներից ես եմ եղել Ավստրալիայում, 8 անգամ Ավստրալիա են ինձ հրավիրել, ուրեմն երևի 4-րդ, 5-րդ անգամն էինք, այդ ժամանակ մեզ հրավիրեցին մեծ կազմով, ես եմ, իմ ընկեր, մեր երջանկահիշատակ Հայկո սա հետս, Հայկոյից ցավը տանեմ։ Ուրեմն Հայկոն էլ նոր էր ամուսնացել Անահիտի հետ, ուրեմն Լեյլա Սարիբեկյանն ա, էլ ով կար։ Մեկ էլ Միացյալ Նահանգներից ջութակար Արմենն ա, Մովսիսյան, թե Հայկո։